Դուք գիտեք, որ 98 թվականին Հայաստանի եւ Ադրբեջանի ռազմական բյուջեների, պաշտպանական բյուջեների հարաբերակցությունը եղել է մեկը մեկի։ Մեկը մեկի։ 98 թիվ, երբ որ Քոչարյանը եկավ իշխանության։ 2008-ին, երբ որ ինքը դադարեց լինել նախագահ, այդ վերջին օրերին էլ 10 հոգի սպանվեց Երևանի կենտրոնում։ Գիտեք ինչքան էր հարաբերակցությունը։ Մեկը 4-ի։ Այսինքն 4 անգամ Ռոբերտ Քոչարյանի նախագահության տարիներին Ադրբեջանի ռազմական բյուջեն 4 անգամ մեծացել է Հայաստանի բյուջեից։ Մի վայրկյան, ես ավարտեմ միտքս։ Բայց մյուս կողմից, գիտեք ինչքան է պահանջում դատախազությունը Ռոբերտ Քոչարյանից եւ ընտանիքից հիմա որպես ապօրինի ծագման գույք։ Մոտ 200 միլիոն դոլարին համարժեք գույք եւ գումար։ Այսինքն 98-ից 2008 թվականներին Ադրբեջանի եւ ռազմական բյուջեն շեշտակի աճել է Հայաստան ռազմական բյուջեի նկատմամբ, եւ նաեւ Քոչարյանի ընտանեկան բյուջեն շեշտակի աճել է միջին վիճակագրական Հայաստանի քաղաքացու ընտանեկան բյուջեի համեմատ։